Վաղուց եք իրար հետ ապրում։ 10 տարուց ավել է։ Հը։ Ասում եմ 10 տարուց ավել։ Ասա հարազատ մարդու կնիկ եք էլի։ Ինչ։ Սենց դեպքեր նախկինում էլ եղել են։ Կներեք։ Չեմ խանգարի, չէ՞։ Բժի ջան, արդեն խանգարեցիր։ Գնա հետո կգաս էլի։ Հիվանդ է այն վիճակում, որ չի կարող լիարժեք ձեր հարցերին պատասխանել։ Ամեն րոպե կարող է վատանալ։ Դրա համար էլ էստեղ եմ։ Դե վատանակ ասեմ կգաս։ Չէ։ Այդպես չի լինի։ Եթե խանգարում եմ, ուրիշ օր կգաք։ Դե լավ, մեզ բան չի։ Որտեղ կանգարանք։ Հա, տենց դեպքեր միշտ եղել են, առաջի տարուց սկսած մինչև հիմա։ Հիմա ինչ բողոք ունեք։ Այսինքն։ Դե այսքան ժամանակ նորմալ ա եղել։ Հիմա եթե բողոք չունեք, ստորագրեք, ես գնամ, դուք շարունակեք ձեր բուժումը։ Այսինքն էդ ո՞նց։ Դե սովորական դեպք այլի, որ ընտանիքում չի լինում։ Չի պատահում։ Սա գիտեք ինչը։ Ինչա։ Այս կնոջը գետնին գցելուց հարվածի ամպլիտուդը կարող էր ինչպիսին լինել, որ այս ոսկորը ջարդվում էր։ Կոտրվեր պարզապես։ Այդ ժամանակ գիտեք ինչ կլիներ։ Չգիտեք։ Այս կինը կարողա չլիներ։ Պարզապես չլիներ։ Իսկ դուք էլի բաց կթողնեիք այդ հանցագործին, այդ հարբեցողին։ Ու կասեիք, որ ընտանիքում չի լինում։ Չէ՞։ Ձեր ընտանիքում չի լինում։ Ձեր կնոջը չեք ծեծում։ Լավ, դուք ձեր բուժումը շարունակեք։ Ես հետո կգամ։ Մի հոգի եղբայր, ձեռքիցս չեք բռնել, ձեռքիցս չեք բռնել։ Մենես չկարողացա։ Բայց երկարա շուտ ասեիր։ Դե հիմա տենց ստացվեց կներես։ Լսի, էդ հիմա ինձ շատ ա պետք, մի բան արա գրի տուր։ Ասեցի չեմ կարա։ Բայց փողը վերցնելուց կարում էիր, չէ՞։ Ինչ ես ուզում։ Ես իր համար փող չեմ վերցրել, նենց որ պարտավոր չեմ անել։ Պարտավոր ես։ Դու ինձ իր համար փող չես տվել, չէ՞։
Ուրեմն հասկացի, վտանգավոր այլ չեմ կարա։ Վտանգավորը գիտես որն է, որ ես օրերով բուֆետ չեմ գնացել։ Կոսմետիկա սպրծել է, չեմ առել, փող եմ հավաքել, որ բերեմ տամ քեզ, ու դու ասում ես չեմ կարա։ Ասացի չեմ կարա ու վերջ։ Մի ընդհատի։ Վտանգավոր այն է, որ դրա պատճառով ես կարամ խնդիրներ ունենամ, ու քո պատճառով։ Բայց ես ինչ կապ ունեմ։ Իրոք չես հասկանում, որ շուտ ասեր, ես ինքս կփորձեի ամեն ինչ անել, կամ չգիտեմ, ինչ որ մեկին կխնդրեի։ Հասկանում եմ։ Իրոք կներես, որ սենց ստացվեց։ Բայց վտանգավորա, համ ես կարող ա խնդիրներ ունենամ, համ էլ դու։ Խնդրում եմ, ես վերցրա ու գրի, թեկուզ մինչև վաղը։ Չեմ կարա վերջ, պակա։ Չին ճանաչում եք, չէ՞։ Հա, բա շեֆը սա։ Նու հիվանն է եղել, ինձ էլ չի մոռանում։ Դե լավ բժիշկ եմ, ոնց մոռանա։ Ափսոս, որ վատքը ինչին է չեմ մոռանում։ Դե բժիշկ ջան, դու էլ հո լավ գիտես, սենց դեպքեր ինչ հաճախակ են տեղի ունենում։ Հա, գիտեմ շատ։ Ու գիտես, չէ՞, որ հիմնականում բողոքները հետ են վերցնում։ Ինչի՞։ Դե բարիշում են, շարունակում են իրար հետ ապրել։ Չգիտես, որ տենց է։ Գիտեմ, բայց գիտեմ, որ այդպես չպիտի լինի։ Դե ընտանիքը հազար մի բան է պատահում, կինը ավել պակաս բան է խոսել, ամուսիներ խփել է, հետո։ Խոսելու համար չեն ծեծում, կինը ինչ ուզում ասի, ավել պակաս խոսի, չխոսի, չի կարելի այդպիսի բան անել, նույնիսկ ամուսինը իրավունք չունի այդպիսի բան անել։ Բժիշկ ջան, լավ չէր մնի, որ քո ասածով լիներ, դու էլ շուտ տուն կգնայիր, ես էլ։ Դրա համար պետք է գործով զբաղվել և ոչ թե կնոջը համոզել, որ բողոք չներկայացնի։ Ախր հենց հետ եմ էլի ես քեզ ուզում ասացել եմ, շուշուտ եմ հետ վերցնում բողոքները։ Այդ կինը հիվանդանոցից դուրս գալուց հետո պետք է համոզված լինի, որ իրեն ոչ մի վտանգ չի սպառնում, իրեն ու իրավորդուն։ Լավ, հաջողություն, Սարուխանյանին կբարևեք։ Լավ, պետք չի, ես կզանգեմ։ Հաջողություն։ Հոսա, Հոսա մեր հետ ինչ արժիր էր, հը՞։ Քանի անգամ պետք ասեմ։ Խոսալու ես մեկը լակոտի մեկը։ Ձերես առնում։ Ձերես առնում։ Բացիսդ ես խաղում լակոտ։ Խոսեք ինչ աչիվեր։ Ոչ մի բան չունեմ ասելու։ Դու ինչ փող էր տալիս քեզ այդ աղջիկը։ Բայց չվերցրեցի, չէ՞ ես պապ։ Չվերցրեցի ո՞րն է, բա որ մի ոտ ուշ գա ելի չպիտի վերցնեիր, հա՞։ Պապա, ես աղջիկ եմ, ամեն ինչ չի որ կարամ քեզ ասեմ։ Լսի Մերի, ես սատկացնեմ ես քեզ, նենց միար այս դպրոցի մեջ տան սատկացնեմ, լակոտի մեկը։ Էլին։ Ինչ էլի, արա ով ես դու այն դինաս սիրից, արա, մի քարնվի, արա։ Ես քեզ վերջին անգամ եմ զգուշացնում։ Դո ես քեզ կիտի, ոնց բացատրեմ, որ դու հասկանաս, գիտեդ մի խոթին դեմ, որ դեպ պետ չէ։ Այո, ես չեմ ուզում քիտես խոթեմ, բայց դու ինձ ստիպում ես։ Դա լսի քեզ ինչ եմ ասում, մի քարնվի, արա մեր գործերի մեջ, գնաս սիրից։ Վերջին անգամ եմ քեզ զգուշացնում, հասկանում ես, վերջին անգամ։ Չեկան կերը դպրոցս, արա, գնա, սպես նոտ կանչի, սկորի կանչի, մի բար կանչի, մարը ոսյան հանդստես, սինչ եք անում եղբայր, ես սինչ եք անում, սիրտս վատացավա։ Հանդստացի Մարկոսյան։ Ապեր հետ ինչ չի վախես, դա իր սպանը իր կողըտ կանդած է, ես սինչ եք անում, ես սինչ եք անում, կերակել ես դպրոցը, կերակել ես։ Դե, Սմբոն էլ ես խնդիր ունի, մի հազարատ խնդիր իմ մեջքին կա, մի այդքան էլ քո։ Ումեր բոլորիս,
Բերերի տասնապատիկը Մերի ուսերինը, ուստ քեզ ո՞նց ենք այդ ամենի չկրում։ Ոնց որ բոլորը այդ սիրոն ու հատուկ դասարան։ Չէ, այնտեղ բոլորն էլ իրենց խնդիրները ունեն։ Դու նույն Աբելն էիր, չէ՞, մինչև այդ դասարան գալը։ Հա, մինչև որ չբռնվեցի։ Ոնց որ ռուսն է ասում, Սաղս էլ հայիկ։ Ինչ? Դե, Սաղս էլ հատուկ դասարանից ենք։ Խոսացիր մամայիդ հետ։ Չէ, քնած էր, չուզեցի արթնացնեմ։ Ճիշտ էլ արել ես, բայց արդեն ուշ հայկեք դուրս գանք։ Կար, անասունը չի կրա, չէ գաստեղ։ Չէ, հանգիստ էղ սմբ, պապան քննի չէ նենց է խոսացել, որ պետքա դրան գտնեն։ Պապային իմ փոխարեն շնորհակալություն կացես, հա։ Լավ, վերջացրա, եկեք գնանք։ Լա մի րոպե, հերդ չասես դու ուղիղ տուն։ Ես հետո մի բան կմտածեմ, եկեք։ Եկեք, մաման արդեն սարքել է ացվալ։ Կերան, դպրոց Կերան, տեսել եմ իմ աչքերով եմ տես։ Որտեղ է Դավիթը։ Գնաց, գնաց հանցագործության հետքերը մաքրի կա։ Ավելի մաքրի։ Գնաց, գնաց լվացվի հետ կա։ Մինչև Դավիթի գալը, Լևոն, գուցե դուք բացատրեք, ինչ է տեղի ունեցել։ Ես ասելու բան չունեմ, սիրուն բան չի եղել։ Այսինքն, այդպես կարող է աշակերտը ասել, բայց դուք հասուն տղամարդ եք, անվտանգության աշխատակից, ես այն ինչպես հասկանամ։ Ես ասելու բան չունեմ, այս ձեր դասատուին հարցրեք, թող ինքը ասի։ Դավիթ, խնդրում եմ, հստակ բացատրի, ինչ է պատահել և այն ինչ-որ Մարկոսյանն ասում է, ճիշտ է արդյոք։ Ես? Տերրորա, տերրոր, Կերան, Աննա հեղություն, իրար էին մորթում, հազիվ… Արման Մարկոսյան, լավելի հանգիստ։ Մեր վրա կապը դու կամ, ոչ մի բան էլ չի եղել։ Ինչ է եղել, Դավիթ։ Ոչ մի բան, ուղղակի մի փոքր վիճել ենք, այդքան բան, կներեք։ Դպրոցում, աշակերտների ներկայությամբ, քեզ հետ ամեն ինչ նորմալ է։ Եթե ժամանակին չհասնեի, մորթելու էին իրար, սառը զենքել ունեն։ Լավ էլի, Մարկոսյան։ Դուք ազատ եք, գնացեք, Լևոն, երբեք այլևս նման բան չկրկնվի։ Լավ, շնորհակալություն։ Ասում եմ, եթե ժամանակին չհասնեի, մորթելու էին իրար, իրար էին սպանելու։ Հերիքը հիմար բամբասանքները տարածես։ Եղբայր, հետ ինչ ասեցի, որ վրա ես տալի, իմ աչքի տեսացնեմ ասում։ Դավիթ, ես հուսամ, որ դու քո նախկին սովորություններից իսպար ձերբազատվել ես։ Ես այդ վիճակով երբեք դպրոց ոտք չեմ դրել։ Սուտը մեռնի դա։ Բավական է, էլի։ Եթե ասելու բան չունեք, ես գնամ։ Գիտեք ինչի ես կարևոր ժամանակ գնաց մի 50 գծիկա։ Մարկոսյան, գնա անդարդույ։ Ես ոչ մի բան չեմ ընդում, այդ ես բան։ Մեզ ինչ հաշիվ ասենց լուր նստաց եք։ Բա ինչ անենք, մեզ համար հանգիստ նստաց, պաղպաղակ ենք վայելում։ Վայելելը որն է, զովանում ենք։ Ինձ թվում ես պաղպաղակից կարելի այն Լարիսայի դասան երեխեքին է տալ, մեծ սարն ձեները կտրվի էլի։ Հետ ինչի, որ դեմերեսի գլոբուս չասեն։ Չի հասկացան, որ քեզ տերմինատրին ասում, էդի լավ է, հա, նորմալ է։ Վատո գլոբուսին, տերմինատրն է կարգին տղայա,
ճիշտ էլ էց։ Այն էլ ոնց։ Դավ ջան, քեզ տալիս եմ այս շոկոլադե պատկում։ Այս համովա։ Գեր ուզովացի։ Գեր քանի Մարկոս հնա չի գտել, չենի գլուխներս էլ հետը գուտի։ Այսօր մետ լավ բան այլ։ Դիսերտացիաս, հաջողությամբ պաշտպանել եմ։ Հապես, ոչ մի բան չխոսաս, ոչ մի բան չհարցնես, այսօր երեկոյան նշում ենք ռեստորանը, այնտեղ ամեն ինչ կխոսենք։ Շատ կարևոր է, Արտանյան, որ դու որպես մանկավար տեղում չես դոփում, ու որպես մասնագետ կատարելագործվում ես, դա նաև կարևոր է մեր աշակերտների համար։ Յա, էդ ինչ կարևոր, եղբայր, էդ ինչ արե։ Աշխարհագրության թեզ, դու կարաս մաթեմատիկայի թեզ պաշտպանես, բա դու եղբայր, կարաս ֆիզկուլտը թողնես, մաթեմատիկայի թեզ պաշտպանես, չես կարա։ Ինչ ասում, արա, ինչ ա խոսում, արա, արա Մարկոսյան, արա դու որտես դուխով խոսում ես, արա չես մտածում, որ հիմա ես քեզ այս լավաշի մեջ կդնեմ, բրդուշկանեմ, կուլ կտամ, ով էլ չեմ անի, արա։ Եղբայր, դու Հաննիբալ չես, հետ սխալ բան եմ, սխալ բան եմ ասում, եղբայր, ասում եմ մաթեմատիկա պաշտպանի։ Մարկոսյան, հանգիստ նստի տեղ, այդ մարդը կենաց հարցը։ Դավ ջան, շարունակ դու։ Դե Վարդանյան, ինչ ասեմ, շնորհավոր եմ։ Արտանյան ջան, Արտանյան ջան, շնորհավոր։ Շնորհակալություն։ Թու, այո։ Քեզ ինչ եղավ, նոր լավ էիր։ Այդ որ ես քեզ էի պաշտպան։ Ինչի՞ ցեզանից մեկը չեկավ ասեր շնորհավոր Մարկոսյան, շնորհավոր ընկեր Մարկոսյան։ Դու գիտես ես քանի տարեկանում եմ առաջի թեզերս պաշտպանել։ Չգիտես։ Ես չգիտեմ, բայց որ հիմա ստավել եմ, է։ Կարաս պաշտպանես։ Թողեք հանգստացեք, մի հատ տեղը չի։ Ապե, այդ ինչի ես հյութով շնորհավորում։ Տղեկով նստած ենք, մի 50 խփի թող այդ հայերի։ Ես չեմ խմում։ Լավ էլի, լավ էլի, ապե, դու այսօր էլ խմաս, չէ՞։ Ես ինչ էր, եղբայր, ես ինչ ես, տեղը դիր։ Կարողա՞ր այսօր քեզ կանեմ կործանեմ։ Ես Հաննիբալ եմ, ես եղբայրը։ Քեզ նավ շատ ուրախացողներ կլինեն, թե կտխրեն։ Լարա, տեղը դիր, ես ինչ անում եմ։ Եղբայր, ես իզուրը եկա։ Չէ, քեֆը հարամարիր ստեր դասը։ Ես պտի չկայ, էլի եղբայր, ես պտի չկայ։ Գլոբուսն դերել ես դու։ Այ Վարդանյան ջան, ապրես, լավ էլ տեղը, լավ կերանք, խմանք, մերսի շատ։ Անուշ, Վարդան ջան, Անուշ, այս ռեստորանում մի անգամ էլ ենք եղել, շատ լավ ռեստորան է։ Ստե լավ հաց են տալի։ Հա, եղբայր, եկեք բան եմ ասում։ Եկեք, եկեք։ Մարկոս, ամենակ նորմալ բան ասա էլը։ Լավ էլի, ապեր, լավ էլի։ Չես ասում, որ մի մարդան ասելու։ Վաղը, ես էլ եմ ձեզ տեղ հրավիրում, եղբայր։ Յա, Մարկոս, յա, ես քո ձեռնը լա բացվե։ Մարկոս ջան, բայց մենք վաղը դասի ենք։ Այ հետ եմ ասում, ես վաղը ձեզ հրավիրում եմ դպրոցի հանդիսությունների սրա։ Ինչի՞։ Կգակ կասեմ։ Քնած չեք, չէ՞։ Մենք ինչ անիմաստ հարց ենք տալիս, չէ՞։ Տեսնում ենք, որ մարդը արթուն է, բայց հարցնում ենք, հոգնած չես։ Կարևորը չխանգարեցի։ Ես շատ շնորհակալ եմ։ Ինչի համար։
Ես իմ գործն եմ անում։ Դրա մասին չեմ ասում։ Որ այստեղ չլինեիք, այսօր կարողա բողոք չներկայացնեի։ Եթե ուրիշ հնարավորություն չունեք, ուրեմն պետք է բողոք ներկայացնեք։ Միշտ փորձել եմ, բայց խիղճը ստանում էր։ Հետո էլ շանտաժ սկսեց։ Պետք չի վախենալ։ Դուք միայնակ կին եք։ Եվ դուք պետք է տնօրինեք ձեր ընտանիքի ճակատագիրը։ Գիտեմ։ Գիտեք ինչ եմ հասկացել այս տարիների ընթացքում։ Որ ավելի լավ է մենակ լինել, քան ինչ-որ մի անարժանի հետ։ Այդպես էլ չկարողացա ազատվել դրանից։ Չէ, այդպես չի։ Դուք հասկանում եք, դա ձեր կյանքն է։ Դուք պետք է ամեն ինչ անեք։ Դուք պետք է լիարժեք տնօրինեք ձեր ճակատագիրը և ընտանիքի ճակատագիրը։ Ձեր ձեռքերում է։ Դուք հիմա այստեղ չպիտի լինեիք։ Պիտի տանը լինեիք, ընթրիք պատրաստեիք, հեռուստացույց նայեիք։ Պիտի տղայիս հետ լինեի։ Այնպես որ մի շտապեք և բողոքը ետ մի վերցրեք։ Մինչ է վերջ գնացեք։ Իմ տղան էստեղ էր, գնացել է։ Ես Սմբաթին Աբելի տուն ուղարկեցի, որ հանկարծ այդ մարդը չգա էլի իրար հանդիպեն։ Ճանաչում եք տղայիս։ Մեր երեխաները նույն դասարանում են սովորում։ Ես էլ ասում եմ, որտեղից եմ, ձեր դեմքը որտեղից է ծանոթ, հիշեցի, հա։ Կարենի հայրն եք։ Տեսնես հիմա ինչ են անում երեխեքը։ Սմբատ ջան, խնդրում եմ, կերելի։ Հավ, լոտում եմ, ճաճա։ Այդ է ուտելա արա, այդ տղա մարդավարի կեր։ Ախորժակ չունամ։ Չէ, տենց չեղով, համ այդ ինչ պատասխան եմ տալու։ Չէ, ասի տղուսսոված ես թողել։ Կարոն ճան, գոնե դու կեր։ Հա, ուտում եմ, ճաճան, շատ համավա։ Ավել ճան, գիտես այսօր ոնց որ նոր գործ եմ գտել։ Ինչի՞, հին գործը կորսելն էիր։ Լավ, դե այդ կատակներից վերջ տուր, հա։ Վաղը գնալ եմ, եթե ամեն ինչ լավ եղավ, ամեն օր երեքդ միասին կգաք հաց ուտելու։ Շատ լավ է, գնանք, չէ։ Սմբատ ճան, այդքան մի նեղվի էլի։ Հենա, Կարենը ասեց, մամայի հետ ամեն ինչ լավ կլինի։ Հա, Սմբ, պապան ասելա, որ ամեն ինչ լավ է լինելու, մի մտածի։ Տեսար։ Արա, քեզ ասում եմ, Սիմբա այդ նշանակում է, որ դու արյուծ տղա ես, իսկ ուրիքի պես դմդմում ես։ Ես էլ հաց կդնեմ, մի քանի օրից էլ կգանք մամայի տեսակցության։ Գիտեք, որ դուք չլինեիք, հիմա չգիտեմ ինչ պիտի անեի։ Ես գիտեմ, սովից սատկելու էր, բոմժ։ Դե գիրը, գիրը։ Ավայ, որդի։ Հասունա ջան, չէ, չխանգարեցիք։ Դե ես ուղղակի ուզում եի իմանալ, Սմբատի մայրն ինչպես է։ Արդեն լավ է հանգստանում է, դե տղաներն էլ
Սմբատի կողքին են։ Կարծում եմ, որ բացակա չեք դնի, չէ՞։ Չէ, չէ, ինչպես որ խնդրել էիր, բոլոր ուսուցիչներին զգուշացրել եմ։ Ես ներքո զգում եի, որ այդպես է լինելու։ Ուղղակի ուզում եի իմանալ, լուրջ բան չի եղել, չէ՞, Սմբատի մայրիկին։ Բայց այդ մարդու գոյությունը իր կյանքում պրոբլեմ չի։ Դե հա, ուսամ իր պատասխանը կտամ։ Եվ մի բան էլ ուզում եմ խնդրել, Կարենին զգուշացրու, որ նորմալ դասի գան։ Շատ ուրախացա, որ զանգեցիր։ Ինչու՞։ Պատճառ է ման գալիս, որ ես զանգեմ։ Եթե պատճառ չկա, ուրեմն զանգելու կարիք էլ չկա։ Ճիշտ է, այդպես էլ կա։ Իսկ հիմա առիթ եմ ման գալիս, որ ինչ-որ մի տեղ հրավիրեմ։ Դրա կարիքը չկա։ Սոնա ջան, դու Կարենի համար ամեն ինչ արեցիր, տեղափոխեցիր նորմալ դասարան։ Իսկ ես մի կարգին շնորհակալություն չեմ հայտնել։ Դրա կարիքը չկա, որովհետև Կարենի տեղափոխման գործում սեդան է մեծ աշխատանք կատարել, նաև ինքը Կարենը։ Հա, չստացվեց։ Լավ, մի նոր առիթ կգտնեմ, որ հրավիրեմ ինչ-որ մի տեղ։ Փորձիր, բարի գիշեր։ Բարի։ Սմբատ, ախր ինչի, ինչի ինձ չէիր ասել, տենց ճիշտ չի։ Նան դե ինչ ասեի, ինչ պետք ա եղել ասել եմ։ Պետքը ճիշտ ասեիր, ոչ թե ասեիր, որ Կարեն ենց տանը գործ ես անում։ Նան, խնդրում եմ էլի վերջացրու։ Սմբատ, հիշում ես, դու ասում էիր, որ այն ինչ ինձ ա վերաբերում, քեզ էլ ա վերաբերում։ Հիմա նույնն էլ ես եմ ասում։ Չէ, նան, մի հատ տարբերություն կա, ես տղա եմ։ Հա, բայց… Նան, լսի դու, բամբակների մեջ մեծացած աղջիկ ես, այն այն օրը տեսա, որ գարաժում դրան երկու հատ խփեցի, ինչ ստրես տարար, մի շաբաթ չէի կարողանում մոռանալ։ Դե հա, ինձ տենց բաները ծանոթ չեն, բայց այդ ինչ կապ ունի։ Նան, ես ուզում եմ քեզ պաշտպանեմ ուղղակի։ Ինձ վտանգ չի սպառնում, որ պաշտպանես։ Դե վատ մտքերից, վատ դեպքերից, վատ զգացողություններից… Նան, ես ուղղակի չեմ ուզում դու այդ ամեն ինչը տեսնես, լսես ու իմանաս, որ աշխարհում տենց բաներ են կատարվում։ Սմբատ… Հա, ես մանկուց այդ ամեն ինչը տեսել եմ ու իմ աչքի վրա զգացել եմ, բայց դու այդ ամեն ինչի մասին չպիտի իմանաս։ Ես ուզում եմ, որ դու էլ չզգաս ու չտեսնես տենց բաներ ու մոռանաս։ Հա, ես էլ եմ ուզում, Նան, բայց չի ստացվի, չի թողնում։ Լսի, եթե դու իմ կողքին ես, ուրեմն պիտի հանգիստ լինես, չգիտեմ, պաշտպանված, մի խոսքով պիտի երջանիկ լինես, դրա համար ես չեմ ուզում, որ այդ ամեն ինչը տեսնես։ Հա, բայց տենց ճիշտ… Վերջ, Նան, էլ չենք խոսում։ Լավ, վաղը գալու ես դասի։ Չգիտեմ, կարող եմ։ Սմբոս, դե արի։ Լավ, Նան, եմ ողկույզը կանչում ա, սպասի, տենամ ինչ ասում։ Լավ, քեզ լավ նայի։ Դու էլ, Նան։ Սմբոս… Դու էլ ինձ լավ նայիս։ Շատ եմ սպասելու, արա։ Սմբոս… Զախկում… Կա, ինձ գնում ես։ Հա։ Չէ, չի գնում, ես եմ հաներ ադանում ստից։ Չէ, տղեք, պետք է գնամ, թե չէ պապայի տելի կրվելու են կարիմաստը։ Դե հա, ճիշտա, եթե տենց է գնամ։ Հասում եմ, չէ, այն սկզբից ես Սմբոն ուզում էր քեզ ցրեր։ Էլ լսեք, վաղը դասի գնում ենք։ Ես չգիտեմ էլ, տեսնեմ մամա ոնց պիտի լինի, կորոշում կարծեմ։ Պապան ասեց, որ Արտեմին բռնել են։ Նշանակում է, վաղը կարաս հանգիստ կա Ստասի, դպրոցում կտեսնում ենք։ Հաջողություն։ Он улетел, но обещал вернуться. Милый. Արա, դե հանգստացի էլի, բայ։ Որ ձեր տունն ենք, չի նշանակում, չեմ սարկացնելու քեզ։ Էլ ու, լսիլ է, վախեցան, լսիլ է, նարդ ենք խաղում, երկար թե կարճ։ Ավել հավես չունեմ։ Հա, տղա, վատ նարդի խաղացողին գիտես ինչն ա խանգարում, կարները, կարները, եղբայր, լարի, կարնի կախ։ Հարաշ, հարաշ։ Լարի, նարի, լարի, նարի, ինչ ես կարում խաղաց։ Աստաց տե ամտե։ Հառուն տոքոս բան են ասում։ Այն է գալիս է, ուծի չի։ Ես
թողում ես արա։ Դրան բերում են մեր դասը։ Ին մնացածը մանրամունր դեմքեր են, բայց այդ Կարենը շատ վտանգավոր է։ Կարա դրա վտանգը որն է, ի՞նչ կարա էտի անի։ Ինչ կարող է աչքը այդ մի քիչ լայն բացես ու հասկանաս ինչ է կատարվում։ Արա, սաղ սիրում են դրան։ Ով։ Մեկը օլյադ։ Կլնի անկապանկապ չխոսաս։ Չեմ ասում որ նեղվես։ Ինչ կա ենեմ ասում։ Արամյանից բռնած դրան այնքան են սիրում, որ գերում են մեր դասարան։ Որ այդ գյադեն ոնց է վրես ազդում։ Շատ սիրուն է, հա։ Ապեց խի է պաղթում, ոչ ենք բրնելու ուտենք։ Ինչ գիտես, ես որ լավ է լախորջակ ունում։ Նայ, նայ, ձևա բրնե յանի հեռախոսով ընգերոչ է տախոսում։ Աստը ձևա տալ է։ Հա, կյանք։ Հա, դիմավորում ես ինձ։ Հա, դե դուրս արի, գալիս եմ։ Խոսա արա։ Չէ։ Ասա տնամ ինչ ես ասում հետո։ Ասացս ենա, որ դրան շատ արագ պետք է ստեից անենք ռադանենք։ Ինչը մեկ էլ տեսար դարավ Վիկայի, Օլյայի ու Արշոյի ամենամոտ ընկերը, դասանի ավակը։ Լավագույն աշակերտը, հմ։ 100%։ Բայց ինչ կարանք անենք։ Չգիտեմ։ Լավ, չգիտեմ։ Բայց մի բան հստակ է, որ շատ արագ պետք է ռադանել։ Գլխին սարկենք։ Մուրիկ ջան, որ ընկերը չի գալու, կարող ենք մենք քեզ ճանապարհենք։ Հա, հաստատ ավելի լավ կճանապարհենք։ Լավ, ձեպես բրնե յանի տես տան աղջիկես։ Ես վազում, կրոսի չենք հել է։ Ինչ եք ուզում, չեք հասկանում, որ չեմ պատասխանում, ուրեմն պետք չի, որ գաք։ Դզե, ձնա, որ ուզում ես, լավ է կարում ես խոսաս էլի։ Օլյա, ինչ արվելո, սրանք չեմ նեղացնում։ Ապրես, որ եկար։ Հանք ես տուն ճանապարհան։ Ամեն ինչ նորմալ է։ Մենակ խնդրում եմ, այս մասին թող ոչ մեկ չի մանա, հա։ Հա, խնդիր չկա։ Դե արի։ Կներես։ Հա, մելո։ Զանգել էիր։ Գիտե։ Հոլա ձերս առնում, ինչ ա եղել։ Ոչ մի բան։ Ինչ էիր զանգել, Օլյա, խոսա։ Որ զանգում է, այդ ժամանակ պատասխանեիր, մելո։ Այդ բան հարմար չէր։ Դե հիմա էլ էլ պետք չի, պակա։ Չգիտեմ։ Դուք իմանաս ինչ է արել։ Հասա մենք էլ իմանանք։ Նայ քեզ բա։ Բայց ես որտեղից պիտի իմանամ։ Հետաքրքիր մարդ ես։ Լավ։ Համբերեք։ Կտեսնենք ինչ է կատարվում։ Կարո՞ղ ես։ Շնորհակալ եմ, որ եկել եք, հարգելի գոլեգաներ և եղբայրներ, շնորհակալ եմ։
Ամեն ինչ նորմալ է, հարմար նստել եք, աթորները նորմալ են։ Մարկոսյան արագացրու, ի՞նչ է կատարվում։ Հիմա կիմանաք։ Հիմա կիմանաք, ընկեր Արամյան ջան, թե ինչ եմ ուզում ես։ Արգելի գոլեգաներ, հարգելի ընկերներ, ձեր աչքի առաջ բացահայտվում է դարի հանցավոր սխեման։ Այո, ամիսներ շարունակ մեր աչքի առջև, մեր Սուրբ դպրոցի պատերի ներքո տեղի ունեցել հանցագործություն, շատ ստոր ու վատ հանցագործություն, եւ մենք բոլորս աչք ենք փակել սրա վրա եւ չենք նկատել։ Նկատել է միայն մեկը, ձեր խոնարհծառա Արման Սասունի Մարկոսյանս եղբայր։ Չեմ հասկանում, Սասունը ի՞նչ, ես ի՞նչ առաջի դասանի հանդես ես բեմադրել, հա՞, ի՞նչ է եղել եղբայր։ Մի րոպե, խնդրում եմ ուշադրություն։ Այս բոլոր տետրերում մեր դպրոցի տարբեր աշակերտների տետրեր են և ձեռագրեր։ Բայց խնդրում եմ ուշադրություն դարձնել, որ այս բոլոր գրածները մեկ մարդու կատարած աշխատանք է։ Հարգելիներս, կան արդյոք ձեր մեջ կամավորներ, որ կուզենան մոտենալ և ստուգել սույն գրառումները։ Խնդրեմ։ Մարկոսյան, ով ա գրել, ինչ ես խոսում։ Մարկոսյան արդեն կրկես է ես վերածում, գիտես դպրոցը, արագացրու։ Մի րոպե համբերություն, ընկեր Արամյան ջան, հանգիստ, հանգիստ։ Սույն անձնավորությունը, սույն բարի նուրբ համեստ անձնավորությունը այդ հանցավոր սխեմայի հեղինակն է, հանգիստ խնդրում է։ Որ առարկայից ա գրել, որ… Լավ հարց եք տալիս, շատ լավ հարց եք տալիս, բոլոր առարկաներից։ Հալալա, ես բան չունեմ ասելու, եթե բոլոր առարկաներից գրելա, ապրինք։ Մերի, ասա, որ դու կապ չունես։ Լավ, կգնանք ինձ մոտ կպարձենք։ Մի րոպե, սա դեռ ամենը չէ, ընկեր Արամյան ջան, հիմա դուք կլսեք այս հանցավոր սխեմայի շարունակություն։ Ընկեր Միհայեսը, եղբայր։ Հիմա ալես պատմի, թե ինչպես է սույն անձնավորությունը միլիոններ պոկել քեզանից և մնացած բոլոր աշակերտներից։ Ես տեսա, որ որոշ աշակերտների տնային էր ապրում։